Ողջույն բոլորին։ Այսօր միասին կգործենք այս շախմատաձև ուզորը, ինքը նախատեսված է ժիլետների, գլխարկների, ինչու՞ չէ, սնուդերի։ Կարող եք սրանով ամեն ինչ գործել, ինքը շատ գեղեցիկ է։ Ուզորը բաղկացած է 8 շարքից և 12 շարք բարձրությունից։ Հիմա մենք պետք է հավաքենք այնպիսի թիվ, որ բաժանվի 8-ի պլյուս 4 անկյան սիմետրիաների համար և 2 անկյուններինը։ Եթե պետք է գործեք գլխարկ կամ որևէ կլոր դետալ, այդ 4-ը չեք ավելացնում։ Սա ավելացնում եք միայն այն դեպքում, եթե պետք է գործեք օրինակ ժիլետ, ժակետ, այնպիսի իր, որ ինքը ուղիղ է, որ եւ այստեղ նույնը լինի։ Այդ դեպքում եք միայն ավելացնում պլյուս 4։ Հիմա ես կհավաքեմ 16 օղակ, որը բաժանվում է 8-ի պլյուս 4 անկյունային եւ 2 անկյունների համար։ 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 Առաջին շարքը մեկը հանում ենք կամ գործում, այսպես գործում ենք 4 թարս, 2 3 4 4 ուղիղ, 1 2 3 4 եւ այդպես մինչեւ շարքի ավարտը 2 3 4 4 ուղիղ 3 4 եւ վերջում 4 թարս, ինչպես որ սկսել ենք 1 2 3 4 ես վերջինը ինչպես միշտ թարս։ Երկրորդ շարքը առաջինը հանում ենք, գործում ենք 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 4 թարս, 1 2 3 4 կրկին 1 ուղիղ, 2 թարս, 1 թարսերը հետևից ենք գործում, 1 ուղիղ, 4 թարս, 1 2 3 4 եւ վերջինը գործում ենք 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ եւ վերջինը թարս։ Հիմա երրորդ շարքը գործում ենք ինչպես առաջինը, այսինքն առաջինը հանում ենք, գործում ենք 4 թարս, 1 2 3 4 4 ուղիղ, 1 2 3 4 4 թարս, այստեղ թարսերը հետևից ենք անում, 2 3 եւ 4 4 ուղիղ, 1 2
Yerek. Çors. Çors tarz. Yerkum. Yerek. Çors. Ya verçina tarz. Սա երրորդ շարքն էր։ Հիմա չորրորդը գործում ենք ինչպես, որ գործեցինք երկրորդը։ Մեկը հանում ենք, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, չորս թարս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ, երկու, մեկ ուղիղ, այդտեղ բաց եմ թողել, այդպես, չորս թարս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ, երկու, և մեկ ուղիղ, վերջինը ինչպես միշտ թարս։ Սա ավարտեցինք չորրորդ շարքը։ Հինգը, վեցը գործելու ենք ինչպես, որ առաջինը, այսինքն հիմա հինգը գործում ենք ինչպես, որ առաջինը գրկին։ Չորս թարս, մեկ, երկու, երեք, չորս, չորս ուղիղ, երեք, չորս, չորս թարս, երեք, չորս, չորս ուղիղ, երկու, երեք, չորս, չորս թարս։ Ինքը շատ հեշտ է, ուղղակի պետք է որևի մի տեղ իրան գրեք, որպեսզի չմոռանաք, նայեք անընդհատ հաշվարկները։ Հիմա 6-րդ շարքը գործում ենք ինչպես որ երկրորդը։ Այսինքն մեկը հանում ենք, ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, չորս թարս, մեկ, երկու, երեք, չորս, կրկին, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, չորս թարս, մեկ, երկու, երեք, չորս, կրկին, մեկ ուղիղ, երկու թարս, մեկ ուղիղ, և վերջին ինչպես միշտ թարս։ Հիմա 7-րդ շարքը մենք պետքա արդեն խաչաձև անենք։ Հիմա գործում ենք ինչպես, առաջինը հանում ենք, գործում ենք չորս ուղիղ, մեկ, երկու, երեք, չորս, գործում ենք չորս թարս, թարսերը գործում ենք այսպես, հետևի կողմից, երկու, երեք, չորս, չորս ուղիղ, մեկ, երկու, երեք, չորս, չորս թարս, մեկ, երկու, երեք, չորս, չորս ուղիղ, մեկ, երկու, երեք, և չորս, վերջին ինչպես միշտ թարս։
Մենք հիմա արդեն այստեղ ենք ուղիղ բարձրանալու, գործում ենք Խաչաթը։ 8-րդ շարքը մեկ հանում ենք, 4 թարս, 1, 2, 3, 4, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 4 թարս, 3, 4, 1 ուղիղ, 2 թարս, 1, 2, 1 ուղիղ, և վերջինը թարս, 2, 3, 4, և վերջինն էլ էլի թարս։ Արդեն իսկ ձևավորվում է ուզորը։ 9-րդ շարքը գործում ենք ինչպես, որ գործել ենք 7-ը։ Մեկը հանում ենք, 4 ուղիղ, 2, 3, 4, 4 թարս, 2, 3, 4, թարսերը անպայման հետևից կգործեք, որովհետև եթե դուք դիմացից գործեք, իրանք արդեն խաչաձև են և թարս կողմում սիրուն չեն լինի։ 2, 3, 4, 4 թարս, 2, 3, 4, 4 ուղիղ, 1, 2, 3, 4, և վերջինը ինչպես միշտ է թարս։ Հիմա գործում ենք 10-րդ շարքը, ինչպես որ գործել ենք 8-ը, մեկը հանում ենք, գործում ենք 4 թարս, 1, 2, 3, 4, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 4 թարս, 2, 3, 4, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ։ Ենք շարքերը կրկնվում են, ընդամենը, ամեն 6 շարքը 1-ը, 3, 4, և ինչպես միշտ վերջինը թարս։ Նայք ինքը անընդհատ կրկնվում է։ Եվ վերջին երկուսը, 11-ը, հիմա գործում ենք ինչպես էլ 7-ը, առաջինը հանում ենք 4 ուղիղ, արդեն ինքը ուզորը ոնց որ ցույց է տալիս, ինչ պետք է գործեք, 3, 4, 4 թարս, 1, 2, 3, 4, 4 ուղիղ, 1, 2, 3, 4, 4 թարս, 2, 3, 4, և վերջում 4 ուղիղ, 2, 3, 4, և վերջինը թարս։ Եվ մնաց վերջին շարքը։ Մեկը հանում ենք, 4 թարս, 1, 2, 3, 4, 1 ուղիղ, 2 թարս, 1 ուղիղ, 4 թարս, 1, 2, 3, 4, 1 ուղիղ, 2 թարս, 1, 2, 1 ուղիղ, 4 թարս։
2 3 4 եւ վերջինն դարձ։ Մենք գործեցինք մեր 12 շարքերը։ Հիմա սկսելու համար պետք է սկսենք ինչպես որ առաջինը։ Այսինքն առաջինը հանում ենք, այս մի շարքն էլ գործեմ, որպեսզի պարզ լինի։ Առաջինը հանում ենք, գործում ենք 4 դարձ։ 4 դարձ, 4 ուղի։ 1 2 3 4 Ինչպես որ առաջինն ենք գործել 4 ուղիղ։ Ոչ մի բարդություն չկա, ընդամենը պետք է հաշվել ամեն 6 շարքը 1, պետք է ինքը խաչաձևել։ Եվ գործում եք 6 շարք նույնը, այստեղ խաչաձևում եք 6 շարք, հետո արդեն այս մյուսն եք գործում, հետո նորից սա։ Երկին 4 դարս, 2, 3, 4, 4 ուղի, 1, 2, 3, 4, եւ 4 դարս, 1, 2, 3, 4, վերջինը դարս։ Ահա, այսքանն էր մեր ուզորը։ Գործեք, սիրով գրեք, նաև գլխարկներ գործեք, գլխարկին սա չեք ավելացնում, միայն այնպիսի թիվ, որը բաժանվի 8-ի։ Սա մենք անում ենք, որպեսզի այստեղ սկսում է այսպես, այստեղ վերջանա, որ ինքը գործվածքը գեղեցիկ լինի։ Այսքանը, մինչ նոր հանդիպում, բակա։